Ծանահին երկաթուղային կայարանում հաղթանակի օրը մեկնարկեց մեծ հայրենականում զոհված ծանահանեցիների հուշարձանին ծաղիկների խոնարհումով։ Հուշարձանի մոտ հավաքվել են երկաթուղայիններ, ուսուցիչներ, աշակերտներ։ Միասնիկյանի անվան համարյոթ հիմնական դպրոցի սաներն ասելիք ունեն պատերազմի, խաղաղության ու նաև այս կարևոր օրվա մասին։ «Մենք խաղաղության սերունդներ ենք, մենք ծնվել և ապրում ենք անկախ Հայաստանում, սակայն մերն ենք համարում այս մեծ տոնը, խորհրդային միության հաղթանակը մեծ հայրենական պատերազմում»։ Այս տոնը բոլորինն է, սկսած նրանցից, ում շնորհիվ ունեն 70-ամյա հաղթանակ, և վերջացրած նրանցով, ովքեր հիշում ու սերունդներին են փոխանցում հայրենական մեծ պատերազմի մասին իրենց իմացածը։ Դպրոցականների ելույթներից զաթնչում են ռազմաճակատային երգեր, որոնք տասնամյակներ շարունակ բարձր են պահել ազգերի ռազմահայրենասիրական ոգին, երգեր, որոնք սփոփել են իրենց զինվորներին սպասող մայրերին, քույրերին ու կանանց։ Встречались с тобой белые ночи, синий платочек, милый желанный родной. Белые ночи, синий платочек, милый желанный родной. Նախկին երկաթուղային Արմենա Կապկարյանը մեծ հայրենականի տարիներին թեև երեխա է եղել, բայց հիշում է երկաթուղու ծանրաբեռնված աշխատանքը, երկաթուղային հորը, ում պատերազմը խլեց իրենցից։ Իմ հայրս 41 թվին գնացել է պատերազմ, 42 թվին Մազդոկը, վերջին համակը մենք ստացել ենք, հետո Սև Գիրա եկել, որ անհայտ կորացա։ Մեր մաշինիստները, սլեսարները բոլոր աշխատում էին, որ պատերազմին զենք, սնունդ և հագուստ մատակարարեն։ Գիշեր չերեք նրանք աշխատում են, նրանք հանգիստ չէին ունենում։ Իմ հիշողությունն էդքան է։ Սանահին կայարանցի Սերյոժա Կոստանդյանը պատերազմի ավարտին 17 տարեկան է եղել, աշխատել է երկաթուղում, հիշում է շատ անգամ են ռազմաճակատ տակ հագուստ ու գուլպա ուղարկել։ Երեք եք նույն պարգալի, այլ տեղ մարդիկ էին պարգալի, որ ես ինձ լավ բանի լավ ես, պատերազմը դերսացավ հաղթանակով, որ թե ուժբելով այն հաղթանակով դերսացավ։ Պատերազմի մասին շատ բան գիտի նաև խաղաղության սերունդը։ Սանահինի շատերն են մասնակցել հայրենական մեծ պատերազմին, հենց իմ մեծ պապն է նույնպես մասնակցել հայրենական մեծ պատերազմին, ես հպարտ եմ դրանով։ Ինձ հիշողությունը փոխանցել է տատիկս, ունենք նամակներ նաև, որ ես կարդացել եմ, հենց նա նամակներից մեկը, որ ինքը չի վերադարձել ռազմաճակատից, նամակներից մեկում գրված էր, որ երբ վերադառնամ ես ռազմաճակատից, անպայման մենք մեծ քեֆ ենք անելու։ Մեզ համար այսօր կրկնակի տոն է մեծ հայրենական պատերազմի 70 և Շուշի ազատագրման 23-րդ ամյակը։ Մեծ փառք մեր ժողովրդին, որը հաղթեց ֆաշիզմին, վերականգնեց փլուզված քաղաքները և տնտեսությունը։ Շուշիի հաղթանակը միաբանեց մեր ազգը, ապացուցեց ողջ աշխարհին, որ հայ ազգը եղել է, կա ու կլինի։ Շնորհավոր մայիսի 9-ը։ Տաթևիկ Ճուղուրյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։